Ինչու այս ջուրը պղտորա ու ես չեմ կարողանում խմեմ։ Դու ստորագրես ու ապրես։ Այդ ձեր բոլոր ստորագրությունները թանկել, մի խոսքով, ձեզ տալիս եմ պրոֆեսիոնալ հարց։ Ես ձեր անձը չեմ վիրավորում։ Դու ստորագրել ես ու ապրես։ Ականջները կկտրեմ կտամ ձեր քո։ Ես սա ինչի՞ է։ Իրանա պետք դատի։ Դատի տանա պետք է պատասխանատվության։ Նա կյանքի համար, ոչ միայն, ոնց է սպառնում է։ Ազգային ժողովում, ասես ձեր նմանները դուք ու եք վարքի է, ստեղ եկել եք ասում, ինչ ասեց, ես ասեցի, այդ ինչ մանիպուլացիա եք անում թվերով, դուք եք մանիպուլացիա անի փողերով, ինձ ասեցի, ինձ, հասկանում եք, ես ուղղակի որպես կիրթ մարդ ինձ ցույց տվեցի, ազգային ժողովում իրան անձնական վիրավորանք ասցնեի, բայց ինքը տղամարդ է, բայց այն ինչ որ երիտասարդները այդ մեթոդներով արեցին, դա ճիշտ իրանց համար է,